Բարև ձեզ, գրիպի դեմ ինչպես եք պայքարում։ Գրիպի ձեզ գրիպի դեմ դե պաշտպանվում ենք ես բեմներով։ Ջիգատենք։ Դիմակներով։ Այսինքն դուք առողջ եք, ուղակի դիմակ եք կրում, որպեսզի պաշտպանվեք։ Այո, մենք առողջ ենք ու պաշտպանվում ենք գրիպից, որպեսզի չկպնենք։ Իսկ էլ ինչ միջոցների եք դիմում։ Սահմանափակում եք շփումները։ Դե սահմանափակում ենք բնականաբար, այո, որպեսզի չվարակվենք։ Տակ պայմաններում չեք անում։ Քացախ ենք հեռացրել դրել եւ ասացին որ մոմ վառենք եւ խունգ տան մեջ ասացին ու մենք այդ պայմանները օգտագործել ենք։ Մեր կողքեւ չի անցել չենք միջոցների մասկաներով ուղակի երեխաներին ուսանող են երեխաներս քննության որ գնում են կամ ասենք զաչուտների մասկաներով եմ ուղարկում այդքանը։ Դիմում եմ բժիշկների շատ արագ, որովհետև ամենից հարմար եւ արդյունավետը գտնում եմ, որ խորհուրդը բժիշկը կտա եւ մեծ խնդիրները համարում եմ քաղաքացիները ունենում են, որ ինքնաբուժմամբ են զբաղվում, բայց ես արդյունավետը գտնում եմ, որ բժիշկներին ճիշտ է դիմելը։ Ունեցել եմ վերջերս լուրջ խնդիր ու բժիշկների օգնությամբ վերականգնել եմ։ Գրիպ է եղել ձեզ մոտ, ինչ է եղել։ Ու հայտնաբերվեց, որ գրիպից տվել էր բարդություն ծնոտի մասում, այդ պազուխները հայերեն չգիտեմ ինչպես է, եւ աչքս էր որ բոքվել ու բժիշկներին դիմեցի, շատ արագ վերականգնեցի։ Գրիպի դեմ պայքարում եք, ինչ որ միջոցներ կիրառում։ Ոչ։ Այո։ Ինչ միջոցներ եք կիրառում չվարակվելու համար։ Չվարակվելու փորձում ենք մարդաշատ վայրերից հեռու մնալ, ճիշտ ծնվել, այդպես հետևել առողջությանը։ Իսկ տանը ինչ որ միջոցներ կիրառում են, այլ մասնագետների խորհուրդները այս օրերին հատկապես շատ են։ Ստաբիլ ջերմաստիճան ենք տանը պահում, բարբերաբար օդափոխում ենք բնակարանը, այդպես։ Ճիշտ ասած, այդ սխտորը, որ ասում են, դրա միջոցով ենք, մենք էլ արաղի, ուրիշ էլ միջոց չենք օգտագործում։ Գրիպով, հա, ընտանիքում են մարդիկ եղան, որ հիվանդացան։ Դիմել են բժշկի։ Ոչ։ Ինչքան հնարավոր է աշխատում եմ սանիտարահիգենիկ տարական կանոնները պահպանել, այդքան է։ Մարդկանց մոտ ինչ է կարծում, խուճապ կա կապված էս գրիպի հետ։ Ինձ թվում է, հա, ինձ թվում է խուճապ կա, բայց կարծում եմ այդքան էլ վատ չի վիճակը, որովհետև տարական հիգենայի կանոններ պաշտպանելու դեպքում հնարավոր է այդ իրավիճակից փրկվել։ Գրիպի դեմ նաև պատվաստանյութ կա, դուք կդիմեք այդ նման մեթոդին։ Չէ։ Ես պատվաստանյութերի ընդհանրապես չեմ վստահում։ Ոչ մի միջոց չենք դիմում, բայց չենք էլ ուզում վարակվել։ Կարծում եք դիմակը պաշտպանում է գրիպից։ Դե մխիթարանք է սրտին, որ գուցե կպաշտպանի դիմակը, բայց չէ երևի։ Բայց նրանով իսկ մենք մեզ ենք հանգստացնում, որ գոնե պաշտպանված կլինենք կողքի այդ վիրուսներից։ Իսկ այլ միջոցների դիմում եք, մասնագետները տարբեր խորհուրդներ են տալիս, թե ինչպես կարելի է պաշտպանվել, այդ թվում նաև պատվաստվել գրիպի դեմ։ Ինչ միջոցների եք ուրիշ դիմում։ Պատվաստումների չենք դիմում, որովհետև 50-50 տարբերակ է պատվաստումները։ Հիմնականում աշխատում ենք չմրսել, ինչ-որ հականեխել մենք մեզ, ընդամենը դա ուտնական միջոցներով, ավելի քան դեղորայքային, որովհետև այսօր երկրում դեղորայքի վիճակը շատ ծանր է, ոչ մի դեղորայքի պետք չի հավատալ։ Չէ, ինքս չեմ պայքարել, չեմ հիվանդացել, ջերմություն որևէ մանատիպ ախտանիշներ չկա, դրա համար չեմ էլ պայքարում։ Գրիպի դեմ պայքարում եք։ Այո։ Ինչ միջոցներ եք կիրառում։ Օքսիխտոր եմ օգտագործում, մազեր եմ օգտագործում, պրոֆիլակտիկ, մասկա չեմ հագնում, բայց մարդաշատ վայրերում թաշկինակով այսպես ինձ պաշտպանում եմ։ Երեխեքին դուրս չենք անում, միշտ սպիրտով սրբում ենք, աշխատում ենք մարդաշատ տեղեր չայցելել։ Արդյունավետ են ձեր պայքարի միջոցները, ինչ եք կարծում։ Հլա որ հա, թութը տենց էլ մնա։ Այո, անպայման ենք պայքարում։ Ինչ միջոցներ եք։ Մենք միջոցները սխտոր ենք դնում տունը, խունկ ենք ծխում, երբեմն դիմակ ենք հագնում, որպեսզի չվարակվենք, ամեն դեպքում պայքարում ենք, որ վիրուսները շուտ վերջանան տանից։ Ես ճիշտ ասած ես չեմ դիմել, բայց երեխային տարել ենք, հա, սիրով ընդունել են, սիրով ճանապարել են, առանց գումարի մեր խնդրանքը տեղը հասե, ոնց որ ասած։ Գրիպով հիվանդեր երեխան։ Հա, գրիպով հիվանդեր, բայց ասենք ոչ այդպես ծանր։ Տանից համարյա դուրս չեմ գալիս, այսօր եմ դուրս եկել գործով,
Ես էլ բրոնխներն եմ վտանգավոր էլի, բայց ոչ մի բան չեմ արում, ճիշտ ասած, չգիտեմ ինչ անեմ։ Իսկ տանը ինչ-որ միջոցներ կիրառում եք։ Ես բրոնխներս համար անում եմ։ Գրիպից չվարակվել։ Գրիպից չէ, սխտոր եմ շատ օգտագործում։ Այո։ Դնչականներ, աշխատանքային միջավայրը այնպիսին է, հասարակական միջավայր է եւ բավական շատ ժողովրդի հետ ենք շփվում, ըստ դրա կիրառում ենք դնչականներով պարտադիր, որպեսզի վարակներ ման չանենք, չէ՞ ձեռները։ Հիվանդները շատ են ձեր շրջապատում։ Ճիշտն ասած առայժմ այդքան էլ չէ, բայց փաստերը վկայում են ներկա ժամանակներում, հիմա այս վերջի շրջանում գրեթե մոտավորապես 20 հոգու գիտեմ, որ բավական բարդություններով, նույնիսկ դեղորայքային միջամտություն օգտագործելով ալերգիկ սեպտիկա ալերգիա են ունեցել ու բավական բարդ հետևանք է թողել։ Չեմ հավատում, որ այդքան վտանգավոր է, բայց եթե նույնիսկ կա այդպիսի բան, կպայքարենք, բայց մի փոքր հայկական խասյաթով երևի ջրդանակը ոսկորին հասնի։ Փողոցում ոչ։ Իսկ տանը դե դիմակ եմ գրում աշխատանքի վայրում։ Միայն դա, թե էլ ինչ-որ միջոցներ կան։ Դե ավելի շատ հեղուկներ եմ օգտագործում, գոլտակ վիճակում, վիտամիններով հարուստ սնունդ, եւ ես եւ երեխաները։ Առաջ մեդքան դե օրակ չենք օգտագործում, չենք էլ հիվանդացել։ Իսկ շրջապատում կան հիվանդներ գրիպով։ Ես բժիշկ եմ։ Ահա, շատ են դե։ Դու կան բավականին, ամենայն դեպս համաճարակ չի։ Մարդիկ հետևում են մասնագետների խորհրդներին չհիվանդանալու։ Այո, հետևում են շատ զգուշ են եւ շատ ուշադիր առողջության նկատմամբ։